Բոր, եմ բոլորին, ձետեմ ես Minecraft-եր Darc-ն ու Arc-ը։ Ես Minecraft-եր չեմ, ես Brawler-ը։ Օ, Brawler-ը, այո, ժողովրդս ճիշտ ամեն, Brawler-ը վերջացավ, բայց դե, չենք տխրում, սյո, խարաշո, աղպժյան, լիակ։ Արամի բլոկեր մնացե, հողամեց խաղի գալուխը։ Չէ, ապես ճամ, պետ չի, դա, այո, ժողովրդ, մենք այսօր խաղում ենք Deathrun Hayeren server-ում, բրատանի, հուհու, ես թրա եկավակ իրովական, լիակ, ստեղ այսպես պտի անցնենք, ես լիշտո ժողովուրդս, լիակ, դավայ, դավայ, օպա, օցուպ Ես պրժակ օգտագործեցի թռա հանգած ջրի մեջ։ Օպե դուզը ես ես չգիտեմ ոնց, բայց անցնում եմ առաջ, հիշում ենք ժողովուրդ, մի անգամ ես ու արտը նկարել ենք, ես խաղը սլայմները հանինարը։ Ամի քիչ ուրիշ ծևերով։ Այո, այո։ Ինչ-որ ավելի գալ է, բայց դե։ Բայց դեն գերես, նի վսյո զակայ։ Օ՜հո՜, որիս իշ լավ անցա, չեմ հավատում, չկսես բա։ Այո, դեմով ես այդ հումապը, ես լկտիները, այդ անտերները, ինչ էր անունը։ Ապա չգիտեմ, բայց դավայ, դավայ անցեք տղաներ։ Անցեք, անցեք թո տրակցնի, տրակցնի։ Լավ, որ ձերը մոտ չեն ելում, հեշտ է անցնում։ Ապա չգիտեմ, էսի ոնց է աշխատում ստեյ кайֆը, բայց սյո, չկա։ Արա վերջի ворքի սուվենիրը։ Արա սուվենիր էս խաղացողը։ Դիակ, դավիթ, սյո, շուտ անցնում ենք առաջ, այո, սպանեց արտիստկինի իմ դեմքի ներևալով եւ բում, ես անցնում եմ ստեղ։ Ինչ? Մսսս ինձ անցար, հա։ Շեսն սպանի շոգիր վեշնիկա, աննգար։ Արա Փոչիկ կծա։ Կարմիր, ես չգիտեի որ կարմիր, առաջ։ Բա լոգիկա է պետք Արթուր ջան, դե։ Ես մտածում առաջ լայ։ Խոպա, եւ ես ասում եմ տա կրավատ կարա ջարդվի։ Կրավատը չի ջարդվում, դարքսա կապեր գազատելի ասում առաջ եւ հաղթանակ պրոստը։ Դա։ Արայ, լուքտին սпасես, դու անցար։ Հետո ինձ մոտի ջադել անցար։ Հենց ես եկա, անցեք եմ փսրեց։ Պրոստը պրիլեստը ու ես ավարտում եմ։ Ահ, հլի չեմ ավարտում, ապես ես վրազեմ ջան։ Ես խաղի։ Ես ուժ ավարտում։ Դու ապա դու ինձ հետ ես բրատս։ Բեյս։ Ինի ինչքան հետ ես արդ։ Արդ դու գիտես։ Արա բա ինքը թողեց ես ու ես մի խաղացողն անցանք ու ավարտեցի։ Ա։ Ապա ես սա խաղը ուզում եմ ավարտեմ, բայց խաղը չի ստա։ Ռանգամերա։ Ապա ուր ես հասել 1000-ից։ Իմանամ էլի ինչքանը։ Ան լավայ պահն եմ հլա։ Որտե միամիտ մեռա վերջին վայն։ Շատ լավ, շատ լավ։ Ես ինչ արա, այնքան արագ եմ, քրեմ ասնեմ եմ։ Եվ ես ավարտում եմ խաղը երկրորդը 2:27 վայրկյան։ Էդի վաբշե բոմբաստիկ է, իսկ հիմա դուք իշնեք ներքև։ Դուք մեկ ձեր լայք բաժանորդակը մեկ անլիքին, իսկ մենք ասում ենք մեր երկրորդ խաղին։ Դիջ ուրց մեր խաղը սկսում է, ու ես պրոստը վաբշե ուլտանուլ, բրատան, սենց ասում եմ, այո, ես ամնա առաջինն եմ Էթում ժողովրդս։ Լավ, դու իմիս հետ երեք անցար հենց նա։ Խոպա, դյակ, դավայ, դավայ։ Քարկա է, այստեղ հող կար։ Լավ, բայց արա շատ ֆունցի կավար են խաղում են կենթայները, ինչ խոսք դյակ, եւ մենք ուլտանուլի։ Դասա ծապե, ապե, ապե, ոնց աշխտում ես ճամփեքը։ Հա, ոնց ես աշխտում, լավ, բարձա։ Արսիկ դու ինձից առաջ ես, ապե։ Ապե ինձից առաջ ես, հետ արի։ Հետ արի։ Դու համոզվում գալ։ Ա, չգիտեմ, ես էս վերջերը մնացի ժողովուրդ ինչ որ լարված իրավիճակ է։ Եվ ես մնում եմ վերջի տեղում։ Եակ, սենց։ Հոպ։ Ես ապե հələ չեմ մեռավ։ Ապե ես ինչ որ շատ նոբիկություններ արեցի, տակ էս բռնողները կակպի ֆունտիկա, ապե։ Օ, առաջ անգամ մեռա, բայց հենց չեքփոյնտի մոտ։ Բռնողը սպանեց, բրատ։ Չէ, պրոստ մերա։ Դեզ ասա, բռնողները չկան։ Գականգամ մերա, չէ։ Բռնողները չկան ինչ որ, թե կան։ Չէ, բռնողը սպանեց։ Ահա, բռնողը սպանեց։ Ահա, դու բռնողնի մոտ թազա տակտիկոս է, ճոգես։ Իրանք դեմիս թողում են մեզի անցնենք, իսկ հետո կդրտում են եւ մենք էլի անցնում ենք։ Տիակ, ստեից կարելի է ժողովուրդ, այսինքն էդ էլ ինձ թվում է, ես չգիտեմ ո՞ր է ճանապարհ։ Հաջողորդ։ Անցամ խաղը։ Ոնց խաղը անցար։ Տավարի։ Մի վարկես այն այն չաթին։ Ո՞նց հավորա չորրորդը։ Շատ կա՞լ է։ Որ լավ է, որ էս անցար է տղա։ Նյաու։ Նա էստե վառեցին, այո, բայց իհարկե մենք անցանք խաղը։ Այո, ես էլ վերջացրեցի 4-րդը։ Նու էսի արագ խաղ ստացվեց, так что անցանք մեր հաջորդ կարտային։ Դիշ մեր հաջորդ խաղը սկսումա ու մեր բանը, ու բիգայուշի ռոլնա, կարտայանը ինչպես միշտ I don't know բրետանչիկի, так что գազուեմ։ Ա, որը ո՞նց է ոնց որը։ Որը вообще прикол չի կապե։ Օպե բախտս բերե ժոգի արսիկոտ։ Եկ, ցտեսաղ անգնում են, մենք գազ ենք տալի։ Ապե What?
ես նույն լավուշքեմ, որ ակտիվացրացի, ես այդ ակտիվացրացի վրա կարծեմ մեռնեմ, տոշնյաս ախ։ Նորմալ է քո դեպքում։ Ակտեն եկրյուտը, բրատը, ինչ գիտակ, շատ ապուշավարի արտը օգտագործեց իշ, ես սպասոբնեստի եմ, էդի պետք է օգտագործեր, այ ես ենց մոտավոր, չո։ Այ դու կկլաշեն, դարսիք, ոտ տեք տո, բրատա, ինչ գիտակ, պանյանտն սախ, լադնեմ, յոգ, ապետ սախ չոտ գիա, չէ Հոպա, ահա դու սպասեցիշ, որ քո բանը ակտիվանա, նոր սխմես է, յան նորմալ, եակ, ստե կարան խաղացողներին, իգրակի պակը, արա խաղացողներին կարամ, ես փոքրացնի մորը, փոքրացրել եմ, արա կկուներ եք, դու կնգեր իմ մոտ, ասարը խնդալու է, Նավը։ Խոբելին ուինձև, պրժոքով կարողացի ուղեջրի մեջ։ Ապես, դե դժվարա լավ շկելիք ժորդ է ստեղ պրժոչիքով անցնենք ավելավը։ Արես ինչ հայաղ է, ապե ինքրիան թրնուման գնումա ջրի մեջ են սպան պոյնտի տմվելու պահին։ Այո, մենք այսենց անցնում ենք, թռնում ենք, պրինցիպի արդեն մարդիկ ավարտում են, դե մեկը երրորդ տեղա բան ման, յակ, ստավեց է, չորորդ, ինգերորդ, վեցորդ, տարսկը, յոթերորդ տեղ, նու ես կարտեն էլ տես դանդաղոտ կարտեր, տակշտոմ ենք էսօր լիքը կարտանենք խաղալ, հուսում ձեր դուր գայլ սա դեթրանի վիզիոներ, եթե կոմենտներում գրեք, որ հա դարսկ դավե շարունակի, մենք կնկարենք երկրորդ մասը, իսկ հիմա անցնում ենք մեր հաջորդ խաղին։ Քանի որ ես գիգանտ եմ, արսիկը իմ մոտ տերևում է լրիվ կկում, անում իհարկե նուբերը ընկնում են, բայց արսիկը դրտեց եւ ոնցով առաջ առել արսիկին, վաբշե վաբշե քրտյակ մոլոդ է ծապե չէ, բայց իրոք քեզի հալալա ճոգի, դու պոտենցիալ ունես, դու հաստատ կդառնաս, արա ինձ բորսած փուչը, արա հա кайֆա, յակ շատ լավ է ժողովուրդս, մենք հիմա արդ դու որ երրորդ տեղում ես բրատան, դից հետո մի օքի կա, տակ հիմա ես չորրորդ տեղով եթում եմ ժողովուրդ, ինձ թվում է մեր մոտ ամեն ինչ իդեալիթի է, այո, արսիկը հուսով եմ, որ դու որրորդ տեղով ես հետում, չէ նայ, եթե քո դեմ դու երկրորդն ես, իմ դեմն է հիմա մի օքի, չորրորդ տեղում եմ ախպեր, ի՞նչն է սխալ ընկերս, ճոշնիա, ճոշնիա, արսիկոտ, դեսա ճորտես, ես այս մենակ է սրանք չեմ կարում անցնեմ, մենակ է սրանք չեմ կարում անցնեմ, ես բրիզնոները, որտեղ հետևս մարդ չեմ տենում, ասենց, օ, միամիտ ընկամ մի օգեն դա, ապե ես մեռա այս բրիզնոների վրա անգնելով, ա, պրոստես բրիզնոների վրա անգնելը չի դես, շատ դժվար է, ոպե միակ բաննա, որ ես չեմ կարում անցնեմ, շատ դժվար է, ես առաջնելու անցնես, հա, նայես, ես միշտ ժողովուրդ ենք խաղում ենք Hive MC սերվերում, մենք խաղում ենք, եթե նկատեցիք, Minecraft Bedrock Edition-ով, այսինքն հեռախոսների Minecraft-ով, так что դուք եք կարող խաղակ, ոթ, Hive MC սերվեր օգնա ժողովուրդս, Gedron, Gedron, այո, Gedron, ես 3-րդը, ես 5-րդը, ոչ շկրուցակ, ես 5-րդը անցա ու մի անգամից սխմեցի, ուստեղ այնքան շատ աոնլայնը, որ վարքյանքան խաղերը սկսում է դզծրա պրոստը, ես այն արդը փոճրանելը, արա կլինի մի օրի ես դառնամ այդ սխմողը, եթե մարտին սխմեմ կդրտեմ, այո, շատ կլինի ջան, յաքսյուրս մի խաղած սկսում է եւ մենք այդտեղ պրիժոջիկ տակ ստոշնի արինք, դես պրիժոջը ստրա հետո անգամ ապե իմո, չգիտեմ կոմոդվածը, իմո դու եկար գլխով պատին ջոգիշ, այդ դես գժանոց ես, յաքս խոպա խոպա, ահեն աշխատեցին, աշխատեցին, տեյ կնգես ջան, ենք կարանք այստեղ էսենց զգուշ անցնենք ժողովրդս, քանի դեռ ոչ մեկ չկա, խոպ այստե պրիժո, արա լին նույն պրիժոքին ես, ա նույն կարտան նա էսի, կարտաները կարան լինեն տարբեր, բայց կարան նաև այսպես կարտաներ լինեն, յաք արսիկ ինձ անցավ պրինցիպի, օբշուտս վատ չի վիճակ արսիկի, ես դե հուսով ենք նա կնգնի, ես ընկա արա գնացի հետ չեքփոինթ and sleazy pa գարելի, արա արա չթրա այդ պայն կպա սլիզին, բայց չի հաստամ ինչի վեր ընկա մեռա, ես զոր ես ապել դու, յաք մենք էս ջրի վրով ենք անցնում, ես ինձ հետ եմ, ո՞, մենք էս մասն ենք անցնում, ես հիմա ստեղից թռնում եմ վերև, յաք հլը որ ոչ մի չեքփոինթ մեկ պոինթ չկա, խոպա, արա ջրի մեջ մտա չմեռա, ա պրոստը ո՞նց են անցնում, արա էսի կարո՞ղ ես ինձ պրոստը անցնում, արա պրոստը քայլում ես վրով, ա պետք չէ պետք է թռնես, պետք է ասեմ, արա բա ես խեմ թռնում, հա բանի վախտ եկավ, այն ջրի մեջ ընկա մի խոսքով, հա ճոգիտ, ու չմեռա, հզոր ես դու, դե բախտը բերեց, ինչ ասեմ, ընգես ջան, բախտավոր եք, բախտավոր եք արսկիմս,
Եակ մեկը 6-րդ տեղ բրծավ, Դարսիկն է 7-րդ։ Այո, նույն կարտեղ էլի 7-րդ տեղը բրծա։ Դասաց։ Չի չիլն թռնել, բանա էֆեկտը չեր տալի։ Տես։ Ուզեմ 7-րդ տեսա, ա քի կարտա ընտրեն, Կարսիկ։ Դավա ես զուն ընտրի էլի, բրոդ։ Դավա ես զուն ընտրի, պոբրացկի։ Լիսել գարասավաճակ կարտու։ Զու։ Որը չգիտեմ։ Ջոգիր էս այդ մենք գազանանոց ու դու ուշ փոքոլնա։ Դի, օֆ դի էս խաղը Ժորժան, թող ամպեմ գրիկում ընդում։ Ոնա, արիայա։ Գազարավա դարա, այդ եմ ոստի այդ խաղ կարես ումա։ Դորձս հազար ներեղություն արդի անադեկվատ պամասքի մրը։ Այսի ձեն էր ես անեմ, ապը, ումդա, ումդա։ Չեր շում էտ խաղը զումա։ Ահա, ես ստեն նկարել ունեմ էտ զումա խաղանում։ Գազարավա դարա։ Հատը չէ ես շում արդ, որ ինքը տենց կենթանի ձեները հանում եղպես։ Ես շում եմ։ Տարբերությունը միակ այդ է։ Այո, դիակ ժյուրը 16 վարկ էս մեջ խաղացքում տեսիք շթույն սերվեր, ասես օրոք-օրոք լիքը բաներ կա, ասես լավ խաղեր մտել է կոմպովների հետ խաղի չկանա խաղ։ Չէ, բայց 8000 օնլայն կա սերվում, ուժը փուշոկա։ Դիակ ես կարտա զու, դուսից օպե մեր կարտան ընտրվել է եւ մենք կարտա զույում ենք։ Այո։ Որտեղ անկում են քարտը ու գրվելու ենք նա։ Նու չեն գրվի ինձ թվում, հա։ Դիակ փուջուրեստակ։ Դուել։ Եկստը գալիս ենք առաջ, օպա, կնոպկան սխմածը, ակտիվացրած է, բայց ոչ իման չկա։ Օպա, դե ինչու շիթ են վեկալում։ Արա, դու աշկի շիթ էիր վեկալը, որ անգար ջուրը ոչ իման չեղավ քեզ։ Ոչ իման չի վեկա։ Ու յորը լով բրծա։ Արա, սկսեմ եկամ։ Էսի դու անգար։ Անգար։ Հայ սկիզբ։ Հա, ի՞նչ։ Ա՜։ Ստրկ կա կա բանի։ Կարմիրի վրա արա հենց այդ բանը կռակազիլ արա անջատեց։ Եակ նոստը հելոր կա։ Հապա կարանք անցնենք շորտս եւ մենք պոիդիի, հա, նե ոնց որ չորը։ Օպա, համարյա առաջ տեղում եմ, գիտես, չէ՞։ Պամոյմ համարյա։ Եակ սրան վարիտավին։ Օպա, քեզ անցան, օպա, չեն անցը։ Ես էս кайֆ ունեի։ Եակ էսի անջատեցին։ Եակ բրտենչկի խոպա, ես ուստեղ, դոնդեղ կանցնեմ գազանավարի։ Կարևորը հաղթում ենք, չենք վրազում ժողովուրդ։ Ուի, դես։ Դասաց։ What? Ջրի վրա ո՞նց անց, վրայ տաղա։ Որտև ինքը անջտում է, բայց հոբաներն է չի անջտվում։ Դու պրոսը չես տանում ուղա։ Լուրջ ես խոսում, այստե ես նուբիկություն արի, որտև խաբար չես, իմ ասաց։ Բայց ես թրա, ես է չգիտեի, որ տան չայտի։ Բաղթը դեզ էլի ուրեմն ասա։ Ես ուտը թրա տեսա չեմ մերնում ասի։ Ապե ե Մերրը մերնելով։ Ապուշտեղ կարարա։ Ոնց արա կարոցը մտնել։ Ոնց լավ է spawn point-ի մոտ անգամ։ Որոք ժանոց էր արա, ոնց կարելի էստե մերնել։ Ինա դու էլ մութ են արա ջոգի, որ մարդ չտենա։ Եաքս, օքեյ ուշքի։ Այդ է, այդ է մերրը, ես ջոգի որտեվ անար։ Ապե շատ կալը։ Նո, նե, ինի մաստով տիպը։ Արա այդ չեմ ասում։ Լավ, դու ինչ հասկացա, որտեվ էս անհասկանալի պատմեցի եւ բում, պրստ բարձանք վեր ու տոպ 2-ն ենք։ Ա, նե, արսիկին կնդեն։ Լավ, դու ո՞րն ես։ Ինչքան առաջ մարդ կա։ Ինչքան։ Ես են երկրից առաջ եմ ու ես լիքա առաջ մարդ կա։ Շատ առաջ ես, ես անցա խաղը։ Չո, ես 4-րդ եմ։ Ես էլի 7։ Արա, մենակ 7-րդ տեղնիկ անցնա։ Ա, բայ 6-6-6, ոտ, ոտ, ոտ։ Կարոցակ, նո կարտա զուն լավն է։ Քելեք այս անգամ է արդի, դես որ կարտան։ Ույս պրիմուս, պրիմուս կարտան չի նշի։ Prison, yeah, prison, ha. Ա, պրիմուս։ Պրիմուս, արա, Optimus Prime, ապա ես Optimus Prime-ն եմ, դու ով ես։ Yes. Ա, ալկոգոլիկ Վանյան։ Ալկոգոլիկ Ստյոպա։ Ալկոգոլիկ Ստյոպա, նայես ուրտս։ Թազա սերիալ Minecraft։ Ես դոկտոր Լիվսին եմ, արա լավ, չես։ Nice, nice, nice։ Լևելը իմիդիեթա, ես իմիշ 75։ Օրը մեր կարտան էլի ընտրվավ։ Ապա եթե ենք կննելու, մենք բռնող արտաշի դզում։ Так, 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 так. Слово room и слово смерть для вас означает одно и то же. Очень приятно, мацак. Так. Заскамили мамонтиков. Мамонтозавр, да? А, лав конкретный. Як, я стех мик чапушаварի мультан օկտագործեցի, որտեվ սենս տեղ պետք չէր օկտագործել։ Як. Դա էֆեկտին ինչպես միշտ չի տալի, շատ եմ սիրում ես խաղը։ Ապես շապուշ բռնողներն իմարով։ Ա, կնոպկեն չէր աշխատում, չի՞ ո։ Զուտիմ արտի դեմը կրակազելներ իրանց բերանը բացեցին։ Բերանը բացեցին։ Ապա դու շատ վատ ես երգում։ Դու ահա որ վատ ես երգում, Նինա դե ծիծը։ Էդը պրոստո ատվրացիցիլն է։
Եվ ինչ կարացան վառեին։ Դարսիկ պրոստը պրոստը նաշքան գաստա 6-ի ժողորդ էտի պրոստը գինյալնը։ Դյակ ես կարամ սենց կանգնեմ, խոպա։ Զասկա ամելու մամանտիկա։ Էտ շատ լավա։ Դյակ, ըհը, ստեղից կալ սենց, նու ստեղ կալա պրոստը պրժոք վյարի։ Ոտիք դա։ Դյակ։ Արե ստրելոները ջուգին։ Ոչ բոմբոստիկ ոտեր։ Դյակ, նու ստեղ Ռուս պապը ես ընկա, բայց ես ինձ բան չեղավ, ճոգիր։ Ես ընկա, բայց ուզում եի հելնել, չկարա չէ։ Հոպա, մենք էլի ստեղից ենք անում։ Թոք, դովայ, դովայ, բում։ Դավայ, թռանք վերև։ Արա, ես դե վեր շիխեմ փինում։ Ստեղ։ Դավայ, սա գնա, գնա, գնա։ Հոպա, կրակադիլչիկները մեջ, թոք։ Դավայ, հոպա։ Չմերա։ Ես չմերա։ Ապրում եմ։ Ապրում ենք։ Թոք։ Ես անցարեշ քեզնից։ Ո՞նց ես։ Բայն արկամանը։ Դու ծապ ես, բայց դու երրորդտեղ, ես չորրորդ։ Բայց ես քեզից նախտած եմ։ Լիզը շտախտ է ու։ Ես քեզ չի դես որոշա։ Նայես։ Նո։ Ես որ կրիմ եմ, ես չի դես։ Դե հավասարոտ լավ անցանք։ Եկելեք մեր վերջին կարտանը ժողովուրդ, խաղանք մի հատ այնս կարտը, որ չենք խաղացել։ Եվի ես բանը գրանդ ես։ Ապա բանը։ Չէ, Guard, guardness, guardness, քելիթի խա։ Vastern։ Vastern, Vastern, ու դավայ, դավայ, ասենք Vastern։ Այո, ու կարտաները լիքը կան, իսկ ո՞ց է դուրը կգա, ոչ կարա challenge-ների լավ է Vastern։ Այո, այո։ Եկս, սա 10 վարքեն ժողովրդից։ Նո, կարոջի, մեր խաղը սկսի։ Ու level ինքներ։ Դուք like-ի չմոռանաք դնեք։ Իրեք։ Գիգանտը մալինկիների աշխարհում, մալինկիների, ասես, չպուրիկների։ Մենակ քո չէ, բայց քո էլ։ Երեք ժողովուրդս մենք ստեյս լավ անցնում ենք առաջ, դյակ, ստեյս պրիկոլը։ Ես առաջին։ Ահա, նույնքան անցար։ Այդ վարդը դար ինձ անցար, ինձ ոնց էր արագ վազում։ Չգիտեմ, բայց դա ստացվեց ոնց որ հասկանաս։ Դյակ, ապե շատ լավ է, ժոգիր, ես բաները ձեր վրա են գնացել այդ բռնողները, արա վազում են, չեն հասցնում մեր հետևից։ Մեր հետևից չեն վազում, եւ ես էլի անցա երկրորդ տեղով եթե պեմ, դեմս ինչ որ մտ կիբեր կատլետոսը, այո ժողովուրդս։ Զե դրա կարմ Արա սկիզբ համարյա եկա, ես ինչ էր արա։ Սպան պոյնչ կարջ էտ կան։ Կարմիրի վրա մերա են։ Հա։ Կարմիրի անչտերս մերա։ Ու դրա դեմը սպան պոյնչ նրջում ես իշկան հետ ընգամ։ Այ շկրուծյակ։ Նու ես կպած այթյում եմ ժորդսս մեր դեմի խաղացողի հետ երկրորդ տեղ դարսի կապեր։ Այո, մեր վերջին խաղ, հիշեցնեմ, դնում եք լայքեր, բաժանորդակրում եք անպայման ալիքին, էտի պրոստը տենց էլի, էտի պրիլեսնի ատենց։ Եաքս դե մենք այսպես ենք անցնում, մի քիչ տորմուզիկ եղավ մեր մոտ, բայց հավայ կարտա մի ձևի հետաքրքիր։ Ոպե չի շատ հետ, ապե դու դեմը չես տես ինչ հետաքրքիրը։ Քեզ է սպանում են, չես գում հետաքրքրություն զգաս։ Մեզ մերը։ Մեզի, նե։ Stay logical-ան, մեզ հիմա շատ արագ թողեցին։ Էթանք նա էստե առաջիտեղ եւ։ Դա մի անգամ եմ մերին։ Չքես միան դեսպանում են։ Դե շատ ու ես ծված ձեզի բարի են տալի։ Նոշտա շովուրցս սուսում ձեր դուրն եկավ այսօրվա մեջ խաղը։ Եթե այո, անպայման դնում եք լայք, բաժանորդագրում եք ալիքին ու կոմենտները դավեց է լիքը կոմենտներ տենամ, որ խաղը ոնց էր դուրն է տեկավ, թե առաջի անգամ էի նկարում անվան այդ սերվերում։ Hive MC server Minecraft Pocket Hive MC Hive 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 Hive